մենք հապկից ակնկալում ենք, որպեսզի հապկը ճանաչի իր պատասխանատվության սահմանը, դա է մեր տարածաշրջանում Հայաստանի ճանաչված 20,800 քառակուսի կիլոմետր տարածքը, ինչպես նաև սահմանները, որոնք գոյություն ունեն Ադրբեջանի հետ, Վրաստանի հետ, Իրանի հետ և Թուրքիայի հետ։ Քանի դեռ հապկը չի ճանաչել, այս խնդիրը մնում է օդում և պետք է հասցեագրի հապկը։